Սիրել ձեզ, հարգելի հեռուստադիտող։ ARTN Շանթ հեռուստաընկերության եթերում քարուղիներ հոգեբանական զրույցների ծրագիրն է։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Հոգեբանական զրույցներ։ Այն, ինչ մարդու համար կարևոր է ամեն ինչից, քանի որ ներանձնական է, հոգեկան է, խիստ իրեն պատկանող թեմաների ոլորտ է։ Եվ հաշվի առնելով հոգեբանական զրույցների եւ ընդհանրապես հոգեբանության դերն ու կարեւորությունը մարդու ճակատագրում, մարդու ապրած կյանքում, մենք ահա երկար ժամանակ է ձեզ հետ զրուցում ենք այդ թեմաների շուրջ։ Բացառություն չէ եւ այսօրվա եթերը։ Օրվա թեման բավականին նուրբ է ու երկար տարիներ դուք, հարգելի հեռուստադիտող, առաջարկում եւ մեջտեղ էի քաշում այդ խնդիրը, որ քննարկվի իմ զրույցներում։ Եվ ահա, այսօր լսելով ձեր առաջարկը, այսօր ընդհանուր առմամբ ուղղորդվելով եւ առաջնորդվելով ձեր ասացների, ցանկությունների հետևից, սկսում եմ մի շատ կարևոր ներընտանեկան թեմաներին առնչվող թեմաների հյուսք, որոնցով թերևս կհարստանա կամ կճշգրտվի իմ եւ ձեր զրույցների շրջանակը։ Այսօրվա թեման՝ հարսներ եւ սկեսուրներ։ Տեսեք, որքան է նուրբ, որքան է խիստ առանձնակի եւ որքան է կարեւոր։ Ընդհանրապես ամուսնությունը մարդկության պատմության մեջ ընդգծված եւ ընդունված մի կարեւոր երևույթ ունի։ Այսինքն ամուսնության մեջ կա այդ երևույթը, երբ տղան կրնության է բերում իր ապակա տիկնոջը։ Այսինքն հարս է բերում։ Առաջին հայացքից ամուսնությունը այս երևույթը կարծեք թե շատ ուշադրության չի արժանացնում։ Եվ հարս կեսուր փոխհարաբերությունների էական զգալի եւ կարեւոր կոնֆլիկտային արմատը, կոնֆլիկտների արմատը այստեղ է։ Անտեսվում է հարս եկող աղջկա մարդկային ապրումները։ Կամ չի գիտակցվում։ Երկու տեսանկյունից էլ կարող ենք մոտենալ, կամ անտեսվում են, կամ չեն գիտակցվում։ Երկրորդը, որ մարդկության պատմության մեջ հոգեբանական առումով եւ նաեւ սոցիալական առումով միշտ եղել է որպես ամուսնության կառույցի մեջ առկա փաստ, դա նա է, որ ընդհանրապես տղամարդը լուրջ խնդիրներ է ունենում իր մոր հետ ամուսնանալուց հետո։ Ոմանք թաքցնում են այդ հոգեկան, հոգեբանական կոնֆլիկտները, ոմանք ավելի պարզ ու բաց փորձում են քննարկել նրանք, այսինքն այդ կոնֆլիկտները, բայց հիմնականում կոնֆլիկտի նկատմամբ վերաբերմունքը կարծեք թե չի ընդունվում։ Կարծեք աչքակապությունը տղամարդու կողմից, տղայի կողմից, ամուսնացող երիտասարդի կողմից, աչքակապությունը այդ կոնֆլիկտին նկատմամբ, ինչպես ես ձեզ ասեցի, ամուսնանալուց հետո, հարս գալուց հետո, հիմնականում տղամարդը ներքին թաքնված կոնֆլիկտի մեջ է մտնում իր մոր հետ։ Եվ երրորդ հանգամանքը, որը կուզեի այսօր մեր զրույցի թեմայի նյութ սարքել, հարսեր, հարսներ եւ կեսուրներ ընդհանուր խնդրի շրջանակներում, այն է, որ ներքին հակասություն է առաջանում ամուսնանալուց հետո գրեթե բոլոր հարսների եւ բոլոր կեսուրների միջև։ Հիմա այս հակասություն բառը բոլորովին պետք չէ, որ դուք ընկալեք որպես պատերազմ, ճակատամարտ կամ ատելություն։ Կարող է երբեմն դառնա այդպես։ Բայց այդ հակասությունը հոգեբանական հակասություն է։ Հոգեբանորեն ստեղծված նոր դաշտը խիստ նուրբ է, խիստ կարևոր է եւ տրամաբանական հակասություններով լի։ Այդ հակասություններից մեկն է հարս կեսուր թաքնված լուր հակասությունն է։ Հոգեբանական վերլուծությունները ընդհանուր առմամբ այս խնդրին, այսինքն հարսներ կեսուրներ հարաբերություններին տալիս են շատ լուրջ ու կարևոր նշանակություն։ Այսինքն սա խնդիր է
հոգեբանների ուսումնասիրության մեջ։ Մանավանդ ամուսնական փոխհարաբերությունները վերլուծող ամուսնական խնդիրների մասին իրենց հոգեբանական գիտելիքները տարածող, զարգացնող ուսումնասիրություններ անող մասնագետների կողմից մեծ կարևորության է արժանացվում հարցներ կեսուրներ կոնֆլիկտը։ Ինչու՞։ Քանի որ ըստ էության այդ կոնֆլիկտն է, որ հետագայում կարող է քայքայել նորաստեղծ ընտանիքը։ Մի զարմացեք, նայեք ձեր շուրջը, գուցեև անձնական ձեր ընտանիքին, և դուք կտեսնեք, որ հարս սկեսուր կոնֆլիկտի մեջ բավականին հաճախ է պատահում, երբ տարալուծվում ու քայքայվում է նորաստեղծ ընտանիքի մթնոլորտը։ Այսինքն այդ կոնֆլիկտի, այդ կռիվների, այդ միմյանց դաս տալու կամ ժողովրդական լեզվով ասած յուրաքանչյուրը իր դիրքը դնելու, յուրաքանչյուրը իր ճիշտը ապացուցելու ընթացքում շատ հաջող քայքայվում, թուլանում եւ դերից ու դիրքից զրկվում է ամուսինը, այսինքն ամուսնացող տղամարդը։ Հարս կեսուր կոնֆլիկտը, հարգելի հեռուստադիտող, ըստ էության տեղափոխվում է երիտասարդ ամուսնու, երիտասարդ տղամարդու դաշտ։ Այսինքն, այդ նա է, որ դառնում է կոնֆլիկտի, իր մոր եւ իր տիկնոջ կոնֆլիկտի քավության նոխազը։ Ինչու՞։ Մի քանի պատճառներով, բայց ամենակարևոր եւ ամենատարածված պատճառը նա է, որ շատ հաճախ նոր ամուսնացած տղամարդը մեծ հույս ունենալով իր սիրո, իր սիրած էակի նկատմամբ, կազմելով եւ որոշելով ապրել այդ աղջիկա հետ մի ամբողջ կյանք, մի ամբողջ տարաշրջան, միևնույն ժամանակ փորձում է հավասարակշռվածություն պահպանել իր տիկնոջ եւ իր մոր միջև։ Բայց դա նրա գործը չէ։ Նա փորձում է դա անել, բայց դա նրա գործը չէ։ Շատ հաճախ շփոթվում են երիտասարդ ամուսնացողները, եւ նրանց թվում է, թե եթե ճշմարտությունը, կոնֆլիկտի մասին է մեր խոսքը, եթե իր մոր եւ իր տիկնոջ մեջ կոնֆլիկտի պատճառը վերլուծելու ընթացքում ճշմարտությունը չարտահայտի, ապա կփրկի իր կնոջը կամ իր մորը։ Այսինքն, ճշմարտությունը շատ հաճախ երիտասարդ տղամարդը նոր ամուսնացած փորձում է թաքցնել, մի դեպքում պաշտպանելով իր մորը, մյուս դեպքում, բայց սա քիչ է պատահում, պաշտպանելով իր տիկնոջը։ Ի վերջո, հարցներ եւ սկեսուրներ կոնֆլիկտը, եթե կոնֆլիկտները եթե չեն լուծվում, ապա ավարտվում են ընտանիքի քայքայմամբ։ Այդ ընտանիքի քայքայումը երկու վիճակների մեջ է լինում։ Պատահում է, որ ընտանիքը ֆիզիկական կառուցվածքով մնում է, այսինքն ամուսինները շարունակում են ապրել միասին։ Բայց ֆիզիկական կառուցվածքով ընտանիքի, փաստացի այլ կերպ ասած, ընտանիքի մնալու հետ մեկտեղ ներքուստ թաքնված վարագույրների ետևում ներ հոգեկան աշխարհում ամուսինները հեռանում են միմյանցից։ Հեռանում են, որովհետև հարսը սկեսուրի հետ յոլա չի գնում, իսկ սկեսուրը հարսի։ Գիտեք, ճանապարհները եւ ուղիները անհատական են։ Յուրաքանչյուր հարս սկեսուր կոնֆլիկտի մեջ շատ առանձնահատուկ է պատճառը, շատ նուրբ է եւ, հավատացեք, անպայման լուծելի։ Ընդհանրապես կյանքում չկան խնդիրներ, որոնք հնարավոր չէ լուծել։ Հոգեբանական տեսանկյունից բոլոր խնդիրները լուծելի են, եթե անձը ունի ցանկություն։ Եթե անձիկ, տվյալ դեպքում հարսը իր հերթին կամ սկեսուրը իր հերթին, ստեղծված կոնֆլիկտային իրար չհասկացած իրավիճակի մեջ ցանկություն ունեն խնդիրը լուծել։ Տղամարդու վիճակը երիտասարդ ամուսնու, հատկապես ամուսնության տարիների սկզբի շրջանում խիստ վտանգված է, որովհետև
Այսպես թե այնպես կա տղամարդկային հեղինակության խնդիր։ Ամուր են այն ընտանիքները, որտեղ տղամարդը հեղինակություն ունի։ Տկար են այն ընտանիքները, որտեղ տղամարդը հեղինակություն չունի։ Բայց տղամարդու հեղինակությունը իր ձեռքում չէ միշտ։ Միշտ չէ, որ տղամարդը ինքն է կերտում իր հեղինակությունը, իր հանդեպ հարգանքը։ Ամուսնական կյանքում նրա կինը էական, զգալի մասնակցություն ունի իր ամուսնու հեղինակության ձևավորման գործում։ Եվ ահա, հարս սկեսուր կոնֆլիկտի ընթացքում երկուսի հեղինակությունն էլ վնասվում է, եւ ամուսնու, եւ տիկնոջ։ Իսկ մտածում են արդյոք հարսները կամ սկեսուրները, որ նրանք կողքից քննում են իրենց իրար մեջ անհասկացողություն ունեցող ինչ-որ խնդիր, բայց նույն ընտանիքի մեջ, կամ եթե ապրում են առանձին, մի քանի փողոց այն կողմ, հեղինակազրկվում է մեկի դեպքում զավակը, այսինքն տղան, մյուսի դեպքում ամուսինը։ Ուշադրություն դարձրեք, շատ հաճախ հարսներ, սկեսուրներ կոնֆլիկտի ընթացքում հեղինակազրկվում է ամուսինը հարսի համար, այսինքն իր իսկ ամուսինը, եւ զավակը սկեսուրի համար։ Հարգելի հեռուստադիտող, այնպես որ տղամարդկային հեղինակությունը շատ հաճախ վնասվում է հարսներ, սկեսուրներ կոնֆլիկտի ընթացքում, բայց արդյոք միայն երիտասարդ ամուսնու, իհարկե ոչ, մյուս կողմից հեղինակազրկվում են նաև հարսն ու կեսուրը, այսինքն տղամարդը մնում է կանգնած կրակի եւ ջրի մեջտեղում, մայր, սիրասուն մայր, սիրելի էակ, ծնող, տիկին, հարգելի, սիրելի եւ ամբողջ կյանքը պետք է նրա հետ ապրի։ Ո՞վ է ստեղծում այս իրավիճակը։ Հավատացեք, որ երեք կողմերն էլ մասնակցում են կոնֆլիկտին, որովհետև հարսը այդ ընտանիքում է հայտնվել տղայի պատճառով։ Եթե տղան չի կարողանում դասավորել դերերը, յուրաքանչյուրի հետ շփվել ըստ իր դերի, սիրո, ըստ իր կյանքում ունեցած տեղի հարգանքով, ապա նա արդեն, այսինքն երիտասարդ ամուսինը, տղան, նա արդեն խառնում է պատկերը։ Մայրը տղայի, սկեսուրը, եթե չի կարողանում իր տարիքի փորձով, իր անցած ճանապարով, իր կանացի մայրական իմացություններով փոքրինչ լինել ներողամիտ եւ համբերող, ապա նա էլ է մասնակցում։ Երիտասարդ հարսը, եթե չի կարողանում ընկալել, որ նա այդտեղ է հայտնվել իր սիրած անձի հետ մի ամբողջ կյանք ապրելու նպատակով, եւ չնայած կան մանր մունր կամ թեգուս խոշոր խնդիրներ, անմիջապես փորձում է դրանք լուծել մեկ օրում, մեկ վարկյանում, հիմա այս վարկյանին մասնակցում է կոնֆլիկտի ստեղծմանը եւ զարգացմանը։ Ձեզ մոտ կարող է հարց առաջանալ, հապա ինչպես վարվել։ Առաջին եւ ամենակարևոր խնդիրը մարդկային կոնֆլիկտների, բախումների ընթացքում, որը պետք է լուծվի եւ որին պետք է ուշադրություն դարձվի, հետեւյալն է։ Որն է պատճառը։ Իսկ որն է պատճառը։ Այո, կարող են լինել կոնֆլիկտներ, կարող են հարսները եւ կեսուրները նույնիսկ չընդունել միմյանց, չսիրել միմյանց, բայց պատճառի, արմատի, այդ չստացվածության հարս ու կեսուրի մասին եմ խոսում, հիմքը դիտելուց, վերլուծելուց կարող են բավականին բաներ մեղմվել։ Չէ որի վերջո, եթե հարսը չի ընդունում իր կամ չի սիրում կամ չի հավանում իր ամուսնու մորը, նա կարող է պարզապես հարգանք եւ մարդկային տարրական վերաբերմունք դրսեւորել, ոչ թե մտնել կոնֆլիկտի մեջ։ Չէ որ եթե սկեսուրը ինչ-ինչ լուրջ թերություններ կամ թեթև թերություններ է տեսնում իր հարսի մոտ,
կարող է այնուամենայնիվ հաշվի առնել, որ իր երիտասարդ տարիներին, երբ ինքն էր հարց գնում, զերծ չէր թերություններից, եւ այսօր, երբ նա արդեն հասուն կին է, նաեւ կյանքն է սովորեցրել, գիրքը, գրականությունը իր ամուսինն է իրեն սովորեցրել ի վերջո։ Որն է պատճառը։ Հարգելի ռուստադիտող, հարցներ, սկեսուրներ, կոնֆլիկտները դարավոր են, անխուսափելի։ Եթե հիշում եք, մի լավ հին հայկական ասացված կա. հարսի լավը չտեսանք, աղջկա վատը։ Այսպես է, այնինչ արյունակից է, այնինչ մեզ մոտ է, եւ դեռ պետք էլ չի նույնիսկ քննության ենթարկել։ Այնպես որ հարցներ, սկեսուրներ, կոնֆլիկտը ինքն իրենով լինելով տրամաբանական, չզարմանաք այս բառից, նաև լուծելի է։ Ուրեմն առաջին ճանապարհը, որը ինձ թվում է կիրառելի եւ օգտավետ, ինչպես արդեն նշեցի վերևում, որն է կոնֆլիկտի պատճառը։ Երկրորդ ճանապարհը կարծում եմ, որ կարող ենք համարել ամուսնու եւ կնոջ փոխհարաբերությունների ամրացումը որպես կոնֆլիկտը լուծելու ձև։ Փորձեմ վերլուծել։ Եթե երիտասարդ ամուսինը իր կնոջ հետ ապրելու ընթացքում պետք է անընդհատ զբաղվի իր տիկնոջ եւ իր մամայի խնդիրները լուծելով կամ այդ խնդիրները լրացնելով կամ այդ խնդիրները անտեսելով, ապա նա իրականության մեջ չի ապրում։ Նա ապրում է իր երազած թակավորության մեջ, որտեղ նա ամեն ինչ գիտե, ամեն ինչ կարող է եւ ամեն բան կարող է լուծել։ Ընդհանրապես մարդկային փոխհարաբերություններում առաջացած կոնֆլիկտները լուծում են նրանք, ովքեր այդ կոնֆլիկտի մեջ են։ Եթե հարսը եւ սկեսուրը ունեն խնդիրներ, ապա այդ խնդիրները այդ խնդիրների լուծման բանալին ամուսնու ձեռքում չէ։ Ուրեմն, երբ երիտասարդ ամուսինը ի սկզբանե փորձում է, որ ինքը լուծի իր մոր եւ իր տիկնոջ անհասկացողությունները, չհասկացված կողմերը, ապա նա ուղղակիորեն մեծացնում է, տակացնում է, բորբոքում է կոնֆլիկտը։ Այն պարզ պատճառով, որ եւ մայրը, եւ տիկինը նրա, այսինքն հարսը, սկեսուրը եւ հարսը, ամենքը իր հերթին սպասում են, որ երիտասարդ ամուսինը պետք է մեկն ու մեկին ասի՝ դու ճիշտ ես, իսկ դու սխալ։ Պատկերացրեցիք այդ իրավիճակը։ Այսինքն երբ ամուսինը մտնում է կոնֆլիկտի լուծման դաշտ, նա իրեն է դնում հարվածի տակ։ Եթե դուք ուշադիր եղաք, ես հաղորդման առաջի մասում ասացի տղամարդու հեղինակության խնդրի մասին։ Նրա հեղինակությունը կորչում է։ Նա կանգնում է եւ շվարած, մոլորված ու շփոթված, հոգեկան աշխարհով ծրված, չգիտե ինչ անի։ Գնա դեպի կինը, որի հետ ապրում է, որի հետ պետք է ապրի, կամ գուցե արդեն ունեն երեխաներ, թե գնա դեպի ամուսին, ներողություն, մայրը, որը իր մայրն է, ծնողը եւ այլն եւ այլն եւ այլն։ Ուրեմն ամուսնու դերը ընդամենը կարող է լինել բացադրել իր տիկնոջը եւ իր մամային, որ այս կոնֆլիկտը լուծեք բարի հարգանքով եւ խաղաղ մտնոլորտով։ Նրա մասնակցությունը վնասում է իր հեղինակությանը, իր եւ իր տիկնոջ կապին, իր եւ իր մամայի փոխհարաբերությունների։ Իհարկե կա մի բավականին դժվար եւ բավականին ծանր դեպք, երբ երիտասարդ տղամարդը, որը ամուսնացել է, ուղղակիորեն դեռ ծծկեր երեխայի տպավորությամբ է իր մամայի համար, այսինքն պորտալարի խնդիրը։ Այսինքն կան մայրեր, որոնք իրենց 20, 30, 40, 50, 60, մի խոսքով, հասուն տարիքում գտնվող տղաներին վերաբերվում են որպես անպաշտպան եւ ծծկեր երեխաների։ Սա բարդ իրավիճակ է եւ այստեղ ուղղակի պետք է մայրը սթափվի
որ իր հասուն տղան տղամարդ է եւ պետք է ինքնուրույն ինքնաբերաբար ապրի իր կյանքը։ Մյուս կողմը, որը կեսուրներ սկեսուր եւ հարս կեսուրներ հարցներ փոխհարաբերություններում ունի բավականին բարդ դրսևորում եւ այսպես ասենք պայթունավտանգ դրսևորում հոգեբանական առումով խանդն է։ Կամ հարսը երիտասարդ տիկինն է խանդում իր սկեսուրին, որ ենթադրենք իր ամուսինը նրա հետ ավելի շատ բաներ է խոսում, ավելի շատ ժամանակ է անցկացնում կամ ավելի վստահում է, եւ կամ սկեսուրն է խանդում իր հարսին, որ իր տղան այս ինչ որ շատ չեղավ, այսքան մտերիմ են 3-1 այսօր 2։ Խանդը բավականին ծանր եւ լուրջ վտանգների է բերում հանգեցնում նոր կազմած ընտանիքներին եւ ոչ միայն նոր կազմած ընտանիքներին հարսներ, սկեսուրներ ոլորտում։ Դուք հարգելի հրոստադիտողներ, ամենայն հավանականությամբ տեղյակ եք կամ ուղղակիորեն ձեր ընտանիքներով կամ ընդհանրապես տեսել եք, լսել եք այն ամենի մասին, ինչ ես այսօր դարձրել եմ զրույցի թեմա ձեզ հետ իմ հեռուստաժամի ընթացքում։ Սրանք ծանոթ եւ իմանալի հարցեր են ձեզ համար, բայց արդյոք մենք բարձրաձայն եւ լուրջ ուշադրություն ենք դարձնում։ Արդյոք մենք հասարակության անդամներս եւ մանավանդ այն մարդիկ, ովքեր այդ իրավիճակների մեջ են, այսինքն այն ընտանիքները, որտեղ հարցներ, սկեսուրներ, փոխհարաբերությունների բորբոքված, դժվար, լարված, նույնիսկ երբեմն պատահում է մերժելի մտնոլորտ է, քչերն են ուշադրություն դարձնում։ Մեծ մասամբ մարդ արարածին բնորոշ է ծածկել, քողարկել, աչկակապությամբ փորձել անցնել վրայից ներընտանեկան կոնֆլիկտների։ Մարդը այսպես է կառուցված։ Մարդը սիրում է իրեն խաբել։ Եվ այս ինքնախաբերության կրկնում եմ մեր օրվա թեմային առնչվող հարցներ, սկեսուրներ։ Այս ինքնախաբերության, այսինքն կոնֆլիկտ չկա, ինչ է պատահել որ։ Այս ինքնախաբերության ընթացքում ամենավտանգավորը այն մտածումն է, երբ կողմերը, այսինքն երիտասարդ ամուսինը, նրա կինը հարսը եւ նրա մայրը սկեսուրը մտածում են, թե ժամանակը ամեն ինչ իր տեղը կգցի, ամեն բան կուղի։ Ժամանակը ոչինչ չի անում, եթե մենք ժամանակի ընթացքում չենք մասնակցում եւ ուշադրության չենք արժանացնում այն խնդիրները, որոնք մեր շուրջն են։ Ժամանակը ինչ պետք է անի։ 1925 թվականին ինչ որ մի բան եղավ։ 1815 թվականին ինչ որ մի բան եղավ։ 2006 թվականին ինչ որ մի դեպք պատահեց։ Արդյոք ժամանակը ուղեց։ Ժամանակը կարող է միայն մոռացության տալ եւ բթացնել։ Բայց բթացնել չի նշանակում, այսինքն թմբրեցնել, ուղել։ Այնպես որ երբ դուք կամ շատերը մարդկանցից մտածում են, թե ժամանակի ընթացքում կուղղվի, գիտեք, շատ հաճախ ժամանակի ընթացքում կարող է մահեր տեղի ունենալ, ամուսնալուծություններ տեղի ունենալ, կործանումներ տեղի ունենալ, օտարացում, հեռացում, քայքայում, մի խոսքով տեղի ունենան այնպիսի բաներ, որոնք էլի կլուծեն հարցներ, սկեսուրներ, խնդիրը, բայց կլուծեն միայն բացասական ձևով։ Ցուցաբերել մոտեցում, գիտակցել, ընդունել, որ ամենայն հավանականությամբ այդ կոնֆլիկտը մի մեծ բան չէ, եւ ամենայն հավանականությամբ այդ կոնֆլիկտը կարելի է լուծել, համար առաջին։ Եվ երկրորդ, շահագրգիռ լինել եւ մասնակցել ներընտանեկան այդ շատ առանձնահատուկ կոնֆլիկտին՝ հարցներ, սկեսուրներ։ Ուրեմն մտածել, որ խնդիրը լուծելի է, եւ երկրորդ, մասնակցություն ցուցաբերել խնդրի լուծմանը։ Հարգելի հեռուստադիտողներ, հարցներ եւ սկեսուրներ թեման շատ ընդարձակ է, լուրջ է
եւ վտանգավոր։ Խորհեք այս մասին։ Հետևեք մեր հոգեբանական զրույցներին Շանթ հեռուստաընկերության ARTN Շանթ հեռուստաընկերության եթերում։ Ձեզ հետ է դոկտոր Գագիկ Մելքոնյանը։ Պահպանեք ինքներդ ձեզ եւ բոլոր նրանց, ում դուք սիրում եք։ Thank you.